Մի քանի րոպեով կտրվենք բազմազբաղ առօրյայից և տեղափոխվենք Հոլիվուդ, որտեղ սկանդալների պակաս չկա։ Որպես մայր խորապես վշտացած եմ Վորթուս Շոն Կոմսի դեմ ներկայացված մեղադրանքների առնչությամբ։ Վորթուս դատում եմ ոչ թե ճշմարտության, այլ ստից ստեղծված պատմվածքի համար։ Սա չափազանց անտանելի ցավ է բարերով արտահայտելու համար։ Ամերիկացի ռեփեր, պրոդյուսեր PDD-ի մայրը Վորթուս շուրջ ստեղծված սկանդալի ֆոնին հանդես է եկել հայտարարությամբ՝ պաշտպանելով աստղին։ Դաշնային կառավարությունն այժմ գործածում է այս ստերը, իմ որդուն քրեական պատասխանատվության ենթարկելու համար։ Այս անարդարությունն անտանելի է իմ ընտանիքի համար։ Իմ տղան այն հրեշը չէ, որին նրանք ներկայացնում են։ Ես կարող եմ միայն աղոթել, որ ողջ լինեմ, որպեսզի տեսնեմ, որ նա պատմում է իր ճշմարտությունը և արդարանում։ Հիշեցնենք, աստղը մեղադրվում է սեռական տրաֆիկինգի, բռնաբարության, ոտնձգությունների, կաշառակերության, կողոպուտի, սպանության փորձի համար։ Բայց ամենից շատ հասարակությունը զարմացել է սպիտակ երևույթների ի հայտ եկած մանրամասներից, որոնք PDD-ին տասնամյակներ շարունակ կազմակերպել էր Հոլիվուդի գլխավոր աստղերի համար։ Քննիչների տվյալներով այդ երեկույթների ժամանակ աստղի առանձնատներում տեղի են ունեցել բռնաբարություններ, մանկապղծություններ և թմրանյութերի բռնի ընդունում։ Կարծիքներ, քննադատումներ, գրառումներ, այս ամենի ֆոնին երգիչ Ջասթին Բիբերի մոտ հոգեկան խնդիրները գլուխ են բարձրացնում։ Դե իսկ խելացիները, իդեմս դերասան Ուիլ Սմիթի, որը որոշել էր համացանցում արմատապես պայքարել ռուսախոս հեյթերների, վատաբանողների դեմ։ Նա փակել է բլոգի մեկնաբանությունները, որպեսզի այլևս չստանա քննադատություն ռեփեր PDD-ի խնջույքի մասին։ Տեղափոխվենք Իսպանիայի հյուսիսարևմուտք, կատալոնական Տարագոնա քաղաք, որտեղ կայացել է կենթանի աշտարակների կառուցման ամենամյա մրցույթը, որին այս տարի մասնակցել է 40 թիմ։ 2010-ին այս դիտարժան ավանդույթը ներառվել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի ոչ մշակութային ժառանգության ցանկում։ Աշտարակը պետք է կազմված լինի առնվազն 6 հարկից։ Հիմքում կանգնում են ամենաուժեղներն ու ամրակազմները։ Թիմերը մրցում են փորձելով կառուցել ամենաբարձր ու բարդ կառուցվածք ունեցող աշտարակը։ Քիմիոթերապիայի կուրս անցնելուց հետո առաջին անգամ Քեյթ Միդլթոնը մասնակցում է պաշտոնական միջոցառման։ Նա ժամանել է բրիտանական Սաունդպորտ քաղաք հանդիպելու հուլիսյան ջարդերի ստուժածներին։ Դե իսկ մեզ մոտ Հայաստանում աշնանային ջազ է սպասվում։ Հայաստան է գալիս Ռեյ Բրաուն Ջունիորը, լեգենդար Ռեյ Բրաունի և Էլա Ֆիցջերալդի որդին։ Իսկական ջազ երաժիշտը ինչպես հինգինին տարեցտարի ավելի արժեքավոր է դառնում, ինչպես ինքն է ասում, 70 տարեկանում կյանքը նոր է սկսվում։ Երևանում սպասվում է ջազային անմոռանալի երեկո։